Տիկին Բաթոյան, համեցեք։ Շնորհակալ եմ, մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ։ Հարցս ուղղում եմ ձեզ, պարոն վարչապետ։ Այն կապված է մայիսի 9-ին Մոսկվա նախատեսվող այցի հետ։ Մասնակցությունը կապված է ֆաշիզմի դեմ տարված հաղթանակի առթիվ է, եւ իհարկե մենք չենք կարող չգնահատել Հայաստանի եւ հայ ժողովրդի ավանդը այս հաղթանակում, բայց քանի որ տարատեսակ մեկնաբանություններ կան, որոնց վստահ եմ դուք էլ եք ծանոթ, մասնավորապես օրինակ արդյոք այս այցը կամ նման միջոցառումներին մասնակցելը չեն վնասի մեր հարաբերությունները Արևմուտքի հետ եւ այլն, կխնդրեի ձեր մեկնաբանությունները այս հարցի շուրջ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ տիկին Բաթոյան հարցի համար։ Նախ ուզում եմ հաստատել, որ ես մասնակցելու եմ, որովհետև կարծում եմ պիտի որ հայտնի լիներ, կամ եթե հայտնի չի եղել, ես ընդունել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հրավերը մասնակցելու միջոցառումներին։ Երկրորդ մասով ուզում եմ ասել, որ մենք հրապարակային ենք արտահայտել, որ մենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն ենք որդեգրել, եւ այդ քաղաքականության մեջ չի մտնում ամենևին, որ մենք մի ուղղությամբ մեր հարաբերությունները կառուցելու ենք ի հաշիվ մեր այլ հարաբերությունների կամ առավել եւս այդ քաղաքականության տրամաբանության մեջ երբեք չի եղել, որ մենք Ռուսաստանի Դաշնություն այցեր չենք ունենալու եւ Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները չենք զարգացնելու եւ չենք խորացնելու։ Ինձ համար ճիշտն ասած այդքան էլ հասկանալի չեն այդ մեկնաբանությունները, որովհետեւ բացի իհարկե միջոցառումը շատ կարեւոր է, նաեւ երկրորդ աշխարհամարտում տարած հաղթանակի համատեքստում, բայց նաև այդ հանդիպումներում քննարկվում են հարցեր, այդ թվում երկկողմ օրակարգի հարցեր, տարբեր հարցեր եւ նման առիթները բաց թողելը այնքան էլ ճիշտ չի լինի եւ առավել եւս ես չեմ կարծում, թե այդ քննադատությունները տեղին են կամ եթե քննադատություններ, թե դիտարկումներ։ Արձագանք։ Պարոն վարչապետ, արդյոք կան արդեն պլանավորված երկկողմ կամ այլ հանդիպումներ այդ այցի շրջանակներում։ Դե գիտեք, միջոցառումը ավելի շատ նվիրված է լինելու մայիսի 9-ին, այսինքն նկատի ունեմ դա ինչ որ առումով ֆորմալ գագաթնաժողով չէ, որ շփումներ կլինեն, բայց որքանով այդ շփումները կֆորմալացվեն, վստահ չեմ, որովհետև շատ խիտ գրաֆիկ է եւ այդ խիտ գրաֆիկի պայմաններում ենք աշխատելու։ Բայց որ շփումներ կլինեն, կարծում եմ ակնհայտ է։ Սերգեյ Բագրատյան։